Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Երեկո Յան Զրույցը, ես Աննա Հարությունյանն եմ եւ այսօրվա մեր հյուրն է պարոն Բաղդասար Հովաննեսյանը, որը Սազել գյուղի բնակիչ է եւ Սազել գյուղի հանրակրթական դպրոցի նախկին տնօրենն է, ինչպես նաեւ այսօր նույնպես աշխատում է գյուղի դպրոցում։ Ողջունում ենք, շնորհակալություն ենք հայտնում, որ չմերժեցիք մեր հրավերը։ Եվ առաջին հարցս հետևյալն է. Դուք երկար տարիների ընթացքում աշխատել եք Սազելի դպրոցում որպես տնօրեն, ինչպես նաև այլ դպրոցներում, եւ այսօր նույնպես աշխատում եք Սազելի դպրոցում որպես ուսուցիչ։ Ինչ կարող եք ասել առհասարակ դպրոցի մասին եւ դպրոցում եղած առկա խնդիրների մասին եւ առհասարակ դրական եւ բացասական կողմերը ընդհանուր որ քննարկեք։ Նախ ասենք շնորհակալություն հրավերի համար։ Ես ծնվել եմ Սազել գյուղում, հպարտեմ մզգում, որ սազելցի եմ։ Ավարտել եմ Ախծխայի Թումանյանի անվան միջնակարգ դպրոցը, այնուհետև ընդունվել եմ Երևանի Պետական Համալսարանի Բանասիրական Ֆակուլտետը 74 թվականին 1900, եւ աշխատել եմ Կոմերմության թանգարանում որպես ավագ գիտաշխատող, ու 79 թվականին վերադարձել եմ ծննդավայր ծնողներիս մոտ։ Եվ նույն թվականին ինձ նշանակել են Մեծ Բամաջի 8-ամյա դպրոցում որպես տնօրեն։ 5 տարի այդտեղ աշխատելուց հետո ինձ տեղափոխեցին Ծուրհուդի միջնակարգ դպրոց 84 թվականին, եւ մինչեւ 77 թվականը միջնակարգ դպրոցում աշխատեցի ու տեղ բացվեց, վագանսիա եղավ եւ վերադարձավ ծննդավայր։ Մի քանի ամիս աշխատեցի որպես ուսմասվար, ու դրանից հետո ընտրությունների արդյունքներով ես դարձա տնօրեն, եւ մինչեւ 2015 թվականը ես աշխատեցի որպես տնօրեն։ Այժմ աշխատում եմ մանկավարժ։ Ցավոք սրտի աջմել դպրոցից հեռանալու է, քանի որ արդեն ուժերը բաղկացում են, եւ բայց ինչպես եմ ինձ դրսևորելու այս, որ չեմ կարողանալու դպրոց գնալ, հույս ունեմ, որ ամիսը 1 պետք է հաջախեմ դպրոց, քանի որ շատ սիրում եմ իմ մասնագիտությունը եւ երեխաներին։ Այժմ դպրոցների մասին։ Իմ 31 տարվա Սազել գյուղում տնօրեն աշխատելու ընթացքում շատ բարդություններ ու հաջողությունների եմ հանդիպել։ Դրանից հետո մինչև 15 թվականը դպրոցը ունեցել է 5 մեդալագիր, 2 ոսկի, 3 արծաթ մեդալագիր, որոնք բոլորն էլ ընդունվել են մեր Ախծխայի համալսարանում։ Բացի դրանից դպրոցը 13 թվականին հանրապետության մասշտաբով 10 լավագույն դպրոցների շարքում 16 ինչ կանչեցին վարչապետը եւ կրթության նախարարը պարգևատրում կատարելու համար։ Բայց ցավոք սրտի հենց այդ ժամանակ իշխանափոխություն տեղի ունեցավ, այդպես էլ, բայց մեր դպրոցի հաջողությունները այդ ժամանակից սկսած մինչև այժմ շատ հաջող են։ 14 թվականին մեր աշակերտները մասնակցեցին համահայկական Ախծխայի շրջանի մրցույթներին, թե մայրենի լեզվի, թե հայ ժողովրդի պատմության, թե Վրաստանի պատմության գիտությամբ, եւ գրավեցին առաջին տեղը։ Իսկ շրջանի մասշտաբով, քանի որ հարցադրումները վրացերեն էին, այստեղ մի քիչ զիջեցին մերոնք և գրավեցին 7-րդ տեղը ամբողջ 40 դպրոցների շարքում։ Դպրոցների ամենացավոտ խնդիրներից մեկը, որ դպրոցը չունի
այն հարմարությունները, ինչ որ այսօրվա պահանջները կան, ռեֆորմի պահանջները կան։ Դասարանները կլաս կոմպլեկտ, կոմպլեկտ ունենք նույնիսկ, դասարաններ չկան և ճիշտ է, դպրոցը շատ կանգուն շենք է, բայց դասասենյակները քիչ են, չեն բավարարում։ Բարքասու այսօրվա կոլեկտիվի մի բան կարելի ավելացնել, որ մենք հայ ժողովրդի պատմություն առարկան չենք անցնում։ Ես խնդրում եմ և մեր, եթե լսում եմ մայր հայրենիքի կրթության աշխատակիցները, գոնե հնարավորություն ընձեռեն կամ խոսեն մեր կրթության նախարարությանը Վրաստանի և մեկ-մեկ ժամ բոլոր դպրոցներում 130-ից 140 հայկական դպրոցներ կողություն ունեն Վրաստանում և այդ դպրոցների մեկ-մեկ ժամ գոնե հայ ժողովրդի պատմությունն է։ Այժմ էլ չկա այն, որ կոմունիստների ժամանակվա ավարտած մանկավարժները կամաց-կամաց հեռանում են ասպարեզից, գալիս են նոր համակարգչային գերբով, այսպես ասած, մանկավարժներ, շատ, ասում եմ, մեծամասնությունից ես աշխատել եմ հետները, մեծամասնությունից գոհեմ, և այժմ մեր դպրոցը ունի 18 ուսուցիչներ, որոնցից 6-7 ուպրոսի, որ ասում ենք, ավակ դասատուներ են, և ունենք ընդամենը 2 բակալավր, մյուսները բոլորը մագիստրներ են։ Դպրոցը գտնվում է Ամուր ձեռքերում, ասեմ, որպես իմ տղան չէ, որ պետք է ասեմ, նա դպրոցավարություն շատ լավ գիտի, մանկավարժների հետ մոտեցումը դրական է, և բացի այդ նա տիրապետում է պետական լեզվին և կարողանում է ինքնուրույն այդ հարցերը լուծի։ Լավ դրության է, լավ հիմքերի վրա է մեր մոտ, ասեմ, ու սա բարի նախանձի, որպես հայ բարի նախանձելու գործ է, որ վրացերենը շատ բարձր հիմքերի վրա է դրված։ Ունենք 2 վրացի ուսուցչուհիներ և 1 հայ, որոնք սրդաջան, քրտնաջան աշխատում են և երեխաներին պետական լեզուն ուսուցում։ Ես բոլոր հայերիս եմ դիմում, այո, կոմունիստների ժամանակվա ծնվածները ինչ-որ մեղք չեն գործել, որ չեն իմացել կամ չեն գիմանում, հանձինս ես չեմ իմանում վրացերեն, բայց մենք պետք է, որ լինենք, եթե մասնակցում ենք Վրաստանի ամեն մի շարժին, պետք է իմանանք վրացերենը։ Այստեղ շատ հարցեր կան, որ մենք հեռու ենք մնում չգիտենալով վրաց լեզուն, սա մեր մինուսն է։ Եթե ուզում ես շփվել ու իմանալ տվյալ երկրի, տվյալ ազգի ամեն անցուդարձը, պետք է պետական լեզուն իմանալ։ Բավական է հիշել, որ մեր հարավ-արևելքում գտնվող մեր հայրենակիցները բոլորը ֆինանսների կամ մյուսների նախարարություններում են աշխատում և նույնիսկ նախագահ է եղել պրեզիդենտ Բեյրութից, Լիբանանից, Եգիպտոսից է սկսված, բայց իմացել են լեզուն, Նուբարյանները, մյուսները, սրանք իմացել են լեզուն տվյալ, ազգի տվյալ պետության, իսկ մենք այսօր Փարքասու անցյալ ժամանակ պարոն էլ խոսում էր թիլվիզաբնակ երիտասարդի հետ, և դրան ես լսում էի Թիֆլիսում, թիլվիզից հաղորդում կար, նա շատ ջագուն կերպով, իհարկե ես իմ որդիս էր ինձ թարգմանում, նա շատ ուժեղ տիրապետում էր վրաց լեզվին, այստեղ
ամենացավոտ կողմը սա է մեր ժողովրդին։ Երբեք մենք դրանով չենք նսեմանում, հագարակը ինչքան լեզու իմանում ենք, այնքան մենք հարուստ ենք զգում մեզ և Աղցկայի հողը մեզ համար երում չէ։ Ես Խաչի բացման ժամանակ Աղցկայում այդ նույն բառը կրնել եմ։ Սիրելի աղցկացիներ, սիրելի հայրենակիցներ, 15 գյուղերի հայ բնակիչներ, սիրենք մեր հողն ու ջուրը, երերում չէ Աղցկայի հողն ու ջուրը մեզ համար։ Մենք վրաց երկպայների հետ միշտ իհարկե ազգասեր վրացների մասին է խոսքը, որոնք սիրում են իրենց երկիրը, ինչպես մենք պետք է պաշտպանենք ու պահպանենք այդ։ Երրորդ, անձը չպետք է սեփխրի մեր ժողովուրդների մեջ։ Դպրոցների խնդիրները, ասեմ, որ յուրաքանչյուր դպրոցում էլ նույն ցավոտ խնդիրներ կան, չլինելով, ասում եմ, դասարաններ, կոմպլետ դասարաններ են, քիչ է, դիդակտիկ պարագաները քիչ է, մյուսը, բայց միանգամից պահանջել հնարավոր չէ։ Այսինքն դպրոցում չկան համապատասխան պարագաներ, որոնք կարող են ավելի բարձրացնել ուսման որակը, դիդակտիկ պարագաները քիչ են, իսկ մենք էլ ստիպենք պետությունը դեռ այն երիտասարդ նոր բաժանված պետություն է, ամեն ինչ չէ, որ… Այսինքն չեք դիմել։ Դիմել են, բայց ասում են սպասենք, կա։ Իսկ աշակերտների թիվը քչանում է, թե… Աշակերտները, շա ամենամեծ ցավոտ խնդիրն է, երբ ես 87 թվականին ընդունեցի Սազելի իմ ծննդավայրի, իմ հարազատ գյուղի դպրոցը, սովորում էին 165 աշակերտ, 165 աշակերտից այժմ մոտ 50 է մնացել, մյուսները բոլորը արտագաղթել են մանավանդ Ռուսաստան։ Սիրելի սազելցիներ կամ սիրելի Աղցկայի հայություն, արիք սիրենք մեր մայրերին, թեկուզ կես բրդուճ ուտենք, բայց մեր մայրերին չմոռանանք։ Մեր երեխաները այժմ, այսպես ասեմ, այսպես, փոքր ազգին ենք մեծացնում, հա, որ բոլորս դառնում ենք ռուս, ինչպես կարելի է։ Պետք է հայեցի դաստիարակենք երեխաների, միայն գիրագնորյա դպրոցներով հայը հայ չի մնա, միայն եկեղեցի կառուցելով հայը հայ չի մնա, մեզ ռոպատար հայերենը պետք է անպայման յուրաքանչյուր հայի հոգու հոգ զգա ու հոգու հոգից էլ գնա մինչև հավերժություն։ Սա է իմ խնդրանքը, որպես երկար տարիների տնօրեն եկել եմ այն եզրակացության, որ մենք ենք մեր դպրոցները փակում, մենք ենք մեզ սեպ խերում, իսկ առիթից օգտվում են նաև որոշ տարեր։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը, որ ուզում եմ ձեզ ուղղել, ինչ կարող եք պատմել Սազել գյուղի մասին, միջև անցնենք Սազելի պատմությանը, ուզում եմ զրուցենք Սազելում եղած արկա խնդիրների մասին և ինչպես զրուցեցինք դպրոցի խնդիրներից, ուզում եմ ընդհանուր գյուղի խնդիրները քննարկենք, արտագաղթի խնդիրը կամ այլ… Այժմ դպրոցը… Ոչ թե դպրոցը, կներեք, գյուղը հայտնի է իր աշխատասիրությամբ,
եւ բերի հողերով ժամանակին երբ խորթային երգեր էր շոթ շոթա Նասխիդաշվիլուն հայրը Կոսյա Նասխիդաշվիլին տնորեն էր ձեր գյուղի էլ մեր գյուղերի 11 գյուղի տնորեն էր նա ասում էր ոչ մի դեղ որ բերք չլնի սազելու փոսարդերը բլանաս կկատարե դե ին ժամանակ էս վատակաչկա ջրմուղ աշխատում էր ջուրը մեր փոցով չայից գետից անում էին եւ բոլորը ռոռոքում էին այժմ այդ պրոբլեմը ամենամեծն է երևի այդ հարցը որ լուծված լիներ այսպես էմիգրացիաներ չլինեին չփախչեին ժողովուրդը սոցիալական պայմաններից ելնելով եւ գյուղը ամենից առաջ ռոռոքելու ջուրն է մեր ամենադժվար գործը գյուղի մեջ կան փողոցներ հին գյուղի մեջ դներ որտեղ միայն ռոտով կարելի անցնել ճանապարհ համարյա չկա ցավոտ խնդիր է գյուղի գիշերային լույսը չնեն չնայած շրջանի ղեկավարությունը խոստացան որ շտապ կերպով կառուցեն կատարեն բայց մինչև այսօր այդ խոստացել են որ մեր ջրաղաց էլեկտրաղացի մոտից մինչև դա մեր գերեզմաններ գնացող ճանապարհն է այդտեղ պետք է բետոնապատեն սպասում ենք այդ գործին բացի դրանից ցավոտ խնդիր է որ մենք ինչու ժամանակին չմողոքեցինք կամ գյուղը ոտ չգտնեց գազամուղը հիմնականում անցնում է գյուղի միջով որը չէր կարելի եկան սկսեցին որ գազը պետք է բաժանեն եւ հակառակ տեսան որ 4-5 մետր է հիմնական խողովակը որ գազը գնում է դեպի ուլալի շետոտը մինչև ուտե առալ դեպի ստեղերը գյուղի միջով անցնում այն պետք է անցներ գյուղից դուրս սա ցավոտ խնդիր է որը պետք է շտապ լուծում տան կամ գազը հայթայթեն ժողովրդին սա էլ գյուղի միջից է անցնում ու վտանգավոր է եւ մինչև հիմի այդ հարցը դեռ կանգնած է սպասում ենք շրջանի ղեկավարներին կամ մանր մուներ հարցեր ես միայն խնդրում եմ որ ամենից առաջ ռոռոքելու ջուրը որովհետեւ երեխան որ լացում է ասում ես գագակը դամ նա չի լացի սպասում է որ տա ժողովուրդը սպասում է իր արդերը ջերելով այդ փոսարդերը այժմ կես մասը եգիպտացորեն ու կարի է ծամած ժողովուրդը դրան աստծո ողորմածությանը այս տարի մի քիչ անձրևային էր եւ դրա համար էլ մի քիչ ինչ որ տեսնում ենք բերքը եւ ժողովրդի դեմքին արդեն ծիծաղ կա աչքերը փայլում է որովհետեւ ես որ դոշալ եմ ստանում ես որ աշխատավարձ եմ ստանում հազիվ ձերը ձերին հասնում եմ այն գյուղացի որը ոչ թոշակ է ստանում ոչ աշխատելու տեղ կա որ փո սպասում է այդ բերքին ես չա իմ վրա խորը ավսեսյուն է թողնում այս է մեր տարիչունը ամենից առաջ բողոքելու ջրի հարցը պետք է լուծվի եւ վերջին հարցը ինչ կարող եք պատմել սազել գյուղի մասին այսինքն սազել գյուղի պատմությունից որ խոսենք միջև գիտենք որ Էրզրումից եք գաղթել ինչպես մնացած հայկական գյուղերը եւ գյուղի բնակիչները ավելի ճիշտ եւ գաղթից միջև այսօր ինչ փոփոխություններ կան ասեմ որ 1800
29 թվականին Թուրք Մինչայի սեպտեմբերի 2-ին կնքված պայմանագրով, երբ արդեն մի ամիս առաջ Ախծխայի բերդներին գրավել, որին մասնակցել էին, ասեմ, գեներալ Բասկևիչը, Միջայլոց ասեմ, նրա դիտագետը եղել է Ջալայի, Ջալավոր գնում ենք այդ հանդամասը, բայց երբ զորքը արշավում է բերդ, ինքը բարձանում է մեր կոնդը, ես որ տելևիզորին այդտեղից է նայում, այստեղ եղել է հայ զորավար Բարսեղ, այսինքն Վասիլի Բեբությանը, որը հետակայում Ախծխայի կառավարիչն է եղել, դրա հետ միասին եղել են նաև Ճապճալաձե գեներալ վերացի և երկուսով Բերդը գրավել է։ Թուրքմենչայի պայմանագրով երբ որոշվում է մեր արդակախտելու Էրզրումում կա 28-ը կավար, շրջան, ինչպես որ Ախծխայի մունիցիպալիտետ, 28-ը կավար, սա ես տեղյակ եմ Աշոտ Մելքոնյանի, որը Հայաստանի եղերնի, թանգարանի տնորեններ, այժմ չգիտեմ աշխատում է թե չէ, նրա Էրզրում կրքի մեջ գրված է 28 կավարներից, ամենամեծ կավարը Էրզրումի կավարն է, որի մենք Էրզրումի կավարից ենք կախտել, եղել են հունց, հանձա կամ հինձ գյուղը, նոր, որ Էրզրում մտնում ես, չմտած, աջ կողմի վրա կա հունձա կամ հնձա գյուղը։ Իմիջայլոց ավելացնեմ նաև մի բան, որ քիչ մասն են տեղյակ, 1781 թվականից մինչև 84 թվականը մեր գյուղի բաբական հայրենիքի գյուղի հնձա գյուղից վիրահայոց թեմի գլխավոր հոգևոր հովիվի նշանակում Մելիքյան ազգանունով, մեր հունձա գյուղից, Մելիքյան ազգանունով, սա ես կարդացել եմ Պարարան Գարեգին Ստեփանյանից մոտից և Նորաշեն եկեղեցական գիրք կա, որի 6 թվական է, իհարկե 2006 թվականի 6-րդ համարում գրված է այս մեն, Կարաբետ ընձացի կամ Կարաբետ հնձացի, իսկ ազգանունի իսկական եղել է Մելիքյան։ 1830 թվականի մայիսի 15-ին հնձա գյուղի դա Սոս Սիմավորյանի գրքի մեջ էլ կա, հնչվում է 2 անգամ Սուրբ Խաչեգեղեցու զանգերը և կողքը մի քիչ հեռավորության վրա եղել է Կարմիր վանքը, որը վկայել են նաև ոչ թե մենակ մեր պատմիչները, այլ վկայություն են տվել ֆրանսիացի ճանապարհորդները, անգլիացի ճանապարհորդները, ես քիչ թե շատ կարդացել եմ և հիմք եմ ընդունել նրանց, որ մինչև այժմ բարեբախտաբար այդ վանքը պահպանվում է։ Մի ամիս առաջ իմ տղայի ընկերը, մեզ բարեկամ է, նա նկարված բերել էր սրբատաշ Կարմիր տուֆով, այստեղից տևել է մոտ 5-6 ամիս, կախտել եկել են, հասել են Ախուրյան գետով անցել է, մի մասը մնալով հասել են Ախծխա, Ջավախք, մյուստև ծալգա մեր Էրզրումյան կախտի, թորթոմ, սպեր, մյուս գյուղերը, որ կավարները այդտեղից էլ են կախվել, մոտավորապես 7000 ընտանիք, մերոնք
Իմի չայլոց ասեն նայի, որ Ախծխայի հարուստ հայերը շատ լավ հարաբերության մեջ են եղել Կարապետ Սեփազան, Կարապետ Բագրատունու հետ, երբ եկել են Ռաբադում, եղել են Ռաբադում, եղել են մեծամասնությամբ կաթոլիկ հայեր։ Սա ճշմարտություն է։ Ռուսավորչականներ են եղել, վերացիներ են եղել, հույներ են եղել և հրեաներ։ Բայց կաթոլիկ հայերը ավելի շատ են եղել։ Եվ հողաբաժանումների, մյուսների կազմում է Կարապետ Սրբազանը խումբ, կոմիտե, ինչպես ասում են, գյուղերի վրա բաժանում են, մեր գյուղացիները։ Սա ինձ համար շատ անհայտ է մնացել, թե ինչու ազել է, որ նույն գյուղից են եկել, բաժանվել են, ու նրանք ընդեղ են գնացել, մերոնք ճրից վախեցել են երևի, թե մեր դղակը կարող է խեղդվել, և սազել բառը հենց այդ տեղից էլ առաջացել է, տեղը սազում է, և սարի տոշին կառուցել են տները, տները եղել են շատ պատկից, կցված, ու այդեղ մոտ տներ կառուցել են, ու եկել են ընդամենը 8 ընտանիք, որոնցից մի ընտանիքը եղել է կաթոլիկ, 8 ընտանիք, ու հետագայում մի ընտանիքը, որը կաթոլիկներ են եղել, տեղափոխում են Ջուլղա, Ջուլղայից Թորոսյանները տեղափոխում են Սազել, հետո Նահապետյանները Ջուրգուտից դեր չունենալու պատճառով նրանց են հրավիրում, Ստեփանյանները գալիս են Օրալ գյուղից, և այդպես գյուղը կազմավորվում է, բնիկ հողերը բաժանում են, և իմի չայլոց ասեմ, Ախծխացի հարուստները շատ հողեր, ազնավուրներ են ասում մյուսները, ազնավուրյանների հողերն են եղել մյուսները գնել են։ Գյուղը տվյալներ կա, վարգաց կա, որ 1839 թվականին փայտից կառուցում են եկեղեցի։ Եվ կա վարգաց նաև 46 թվականին, բայց հիմնականում կառուցել են 72 թվականին, արդեն 40-ին, այդ էլ ասում են, որ մի թուրք, որ գինը հայ է եղել, մեր նախավաբերին ցույց է տվել իբր թե այդ տեղը, ասում է, ինչու եք մանգալից տեղ կառուցելու, ձեր նախնիները այդտեղ եկեղեցի են ունեցել, եպ Սուրբ Սարգիս եկեղեցու այն քարը, որ կա մեր եկեղեցու կողքը, կա այդ, դա էլ ձեր Սուրբ քարն է, Սուրբ Սարգիսն է, և այդտեղ մերոնք կառուցում են եկեղեցին կառուցում են 1872 թվականին, ու մինչև, ասեմ, կետան է եղել, հողածածք է եղել, 1908 թվականին գերանները լրիվ պետվում է, և սիված է այն վերանորոգել, կանդում է, որի համար ծախսվում է 2200 ռուբլի, են ժամանակվածարական փողը շատ ընտրավել է, և 4 շարկ բարձացնում են եկեղեցի, ու կեմպետը կառուցում, կեմպետը կառուցել է մեր գյուղի վարպետ Սովոյեց Արութը, պատերը շարել է Հովանեսյան ապետը, ավակը, Հովանեսյան ավակը, պատերը շար, նա հայնի Քարդաշ է եղել, և ինչպես ծուրգուտցիները շրջանում հայտնի էին, որպես այնպես էլ սազենցիները, թե խորհրդային շրջանում, թե մի շրջանում, նախկինում եղել են լավ արհեստավորներ։
Եվ մինչև այժմ այդ եկեղեցին, խորհրդային շրջանում եկեղեցին փակվեց, դարձավ պահեստ, միայն 90-ական թվականներից 60 պեսան ենք ասում Հակոբ Թորոսյանը, կազմակերպեց գյուղի բոլորը, վերանորոգեցին, լաշտանգարներ մյուսները, այլոց կատարեցին մեր գյուղի երիտասարդները, Գալստյան Միշան, Մարդիրոս Սիմոնյանը և Սարգիս Ալեքսանյանը իրենց նվիրատվությունն արեցին, իսկ եկեղեցու զանգը տվեց Կարապետ Համարծումյանը։ Եվ գյուղում Եղերնի զոհերի, Դիպագի, թե չգիտեմ այդ հարցը կլինի, թե չլինի, հիշատակին գյուղին նվիրաբերեց խաչքար մեջ, որը էլի Երևանում մեր գյուղի զավակ համող Մանասյանը, իսկ նվիրատվությունը կատարեց Մարդուն Սողոմոնյանը, իմ որդին մեր մեքենայով ծրի և Արմեն ու Մայիս, Արամայիս Մանասյանները Երևանից իհարկե մեծ դժվարությամբ բերի հասցրին սազել և 16 թվականին այն դրվեց մեր Մադուրի կողքը որպես Դիպագի ճակատամարտի, զոհվածների, հայրենական պատերազմի զոհվածների, թե այն հերոս մարդկանց, որոնք Դաջկա Հայաստանում կռվեցին, դրանց պատվին ամենակարևորը մեր միլիոն ես ամեն հայերի հիշատակի այդ խաչքարը։ Ես խորին շնորհակալություն եմ հայտնում Մարդուն Սողոմոնյանին, որ այդ նվիրատվությունը և Վարպետ Համոյին, մեր գյուղի զավակների, Երևանի բնակիչ, և մեր տղաների, ես իմ տղայիցին շնորհակալություն կամ մյուսներին, որ բերեցին, հասցրեցին և կառուցեցին։ Սա մենք որտեղ էլ լինենք, մեր ժողովուրդը միշտ կառուցում ենք, ստեղծում եկեղեցի կառուցում, դպրոց շինում։ Հիշարժան է 18 թվականի Ախաչկայի ինքնապաշտպանական գործողությունները, հանձինս 31 ամյա Թիլվիզա Հայ Զորի Զորյանի գլխավորությամբ, և ասեմ, որ ընդամենը երկու տարվա պաշարամից հետո վերջնականապես Ախաչկան հանձնվում է, բայց այնպես է հանձնվում, որ հավասարը հավասարի իրավիճակում։ Թուրքերը ճիշտ է գրավում են Ախաչկան, բայց ոչ մի ավելնոտ շարժում չի եղել։ Մինչ այդ եղել է 18 թվականի դեկտեմբեր ամիսը։ Հիշարժան է, որ Դիպագի Ախաչկայի ինքնապաշտպանական ճակատամարտերից ամենից արժանի հիշատակման Ձորգուտի ճակատամարտը, Ազգորի ճակատամարտը և մեր Դիպագսարի 18 թվականի ապրիլի 23-ին լուր է հասնում Սազել, հետախույզները հայտնում են, որ Դիպակ Սարի յայլաներում մոտ 200-ից ավել թուրքեր, քրդեր ուզում են տվյալ ժամանակը շրջանում յայլաներից տանել ոչխար հոտերը կամ անասուններին, լուրը հասնում է գյուղ, Սազել և Օրալ գյուղերը, միանգամից մեր հերոս կադրիջները բարձանում է Սար, նախորոք հայկական կունդը, Ախաչկայի հայկական կունդը, 100
հոգի ուղարկում է օգնության, այն ժամանակ է հասնում օգնության, երբ արդեն վճռված էր կրվի ելքը և մեր թե բանացիներ են լինում, թե ախացխացիներ են լինում մյուսները, այդ ճակատամարտը շահում են մերոնք և քշում հասնում է մինչև Անդրե Դիմինդայի արջունու սարերը։ Այստեղ վիրավորների քանակը և ծոխվածների քանակը այնքան շատ է լինում, որ ասում են հաջորդ օրը ախացխայ են գալիս սպիտակ դրոշներով բժիշկ հայտարելու։ Այդ կրվում զոհվում են երկու սազենցիներ, Գրիգոր Նահապետյանը և Հովհանես Չախալյանը, Լվոցարում զոհվում է Եղիշ Թորոսյանը, վիրավորում է Խևեն Սիմոնյանը, մի բան վրաց պատմաբան Դիդմամիշվիլին նշում է, ես անձամբ կարդացել եմ, նշում է, որ Դիբագի ճակատամարտում մի սազեցի երիտասարդ սպանում է, կոտեմարդ է տեղի ունենում, սպանում է Շարո քրդին, որը առևանգել էր վրացական մուս գյուղի գեղեցիկ մի քանի աղջիկների և վրեժը լուծում է։ Երբ նորը տարածվում է Ախացխայում և մյուստեղերում, արդեն Ախացխայի բնակիչները, երիտասարդները այս երիտասարդին մի քանի օր տոնախմբություն են կազմակերպում, որ այս սազեցի երիտասարդը կարողացել է այդ քուրդ ավազագին, որը մի քանի վրացուհիների առևանգել է մուս գյուղից և սպանում է։ Սա նշում է վրաց պատմաբան Դիդմամիշվիլին, բայց ցավալի այն է, որ դրա անունը չի հիշատակվում, թե ով է եղել։ Այս ինքնապաշտպանական կռիվներում ամենից շատ զոհ տվել են սազենցիները և ծուրգուցիները։ Բավական է հիշել նաև Աբուլյան Հակոբի Ախացխայի ձիավոր խմբի օգնությունը և դրա հետ մասնակցել են սազելցի կտրիջներ Մոսկվայի ազատագրմանը։ Ու դրա համար տվյալ ժամանակաշրջանի հայ վրացական հարաբերությունները շատ բարձր հիմքերի վրա է եղել, չնայած հետագայում է մի քիչ որոշ տարաձայնություններ եղել, բայց այդ տվյալ ժամանակաշրջանում մեջք-մեջքի տվել են, մանավանդ հայկական գունդ ասեմ, այդպես մոտ 4-5 հոգի են եղել, Ուսուլ Խաչոն է եղել, Պզդի Սերգոն է եղել, Հաջի Լևոնն է եղել, Ախացխացի, Քորողլեն Սմոգուչը Սազելցի, որի նկարը այստեղ կա, և արժե հիշել սրանց, որ Դիլմանի ճակատամարտում, երբ Արշակ Կափաֆյանը, այսինքն մեր բանձալի քերին, մահանում է, ինքը Քորողլեն Սմոգուչը ստիպված Սալմաս Կավարից մեր մեծ Վիբասան Ռաֆու ծննդավայրից Նուբատ անունով կնոջ է բերում։ Թողնում է գյուղում, ինքը նորից քերի մահացել է, գնում միանում է Անդրանիկի խմբին։ Եվ Անդրանիկի խմբում էլ եղել է Օնիկ Նահապետյանը, Օնիկ Նահապետյանը և գրագիրն է եղել։ Եթե փաստերը ապացուցում են, այստեղ կա Անդրանիկի մասին 19 թվականի ապրիլի 19-ին, Սա այն նկարն է, որտեղ Անդրանիկ զորավարը իր զենքերը Էջմիածնում կաթողիկոսին հանձնեց և 1200 հոգի գունդը պետության անդարբերության հետևանքն էր, բայց Անդրանիկ այստեղ սխալ կատարեց, չպետք է գնար հայրենիքից, զորացրվում են, սրանք բոլորը վերադառնում են ծննդավայր, ծննդավայրին դեռում համաճարակի Օնիկը
համաճարակով մահանում էր թաղված գյուղում, իսկ Քորովլենց մգուճը Ախացխարում է թաղված հայտնի չէ, նույնիսկ թորը եկավ, փնտրեց Ախացխայի գերեզմանոցում, չկարողացավ բաբին. Ես գալուխ եմ կոնարում այս երկու մեծ մարդկանց առաջ, թեկուզ գիտնական չեն նրանք, բայց զենքը ձեռքին պաշտպանել են մեր բաբերի հայրենիքը, ինչպես հետագայում Ղարաբաղի ճակատամարտում, ազատագրական պայքարում 6-ից 8 սազեցի մասնակցեցին, գնացին, նույնիսկ իմ հորեղբոր թոռը ընդամենը 16 տարեկան էր, գնաց ու նրա մեջ արդեն մահվան մյուսը, չէ, փոքր տղա, բայց ինքը հաղթանդամ տղա էր, նաև նրանք մասնակցեցին, ուրեմն մեր գյուղում հայրենասիրությունը, հայոց պաշտպանությունը և դեմյալ պետության շահերը պաշտպանելը, մեր Վրաստանի Հանրապետության շահերը պաշտպանելը բարձր որակի և միշտ էլ մենք ինչ ղեկավարություն էլ լինի, մենք պահպանում ենք դրա շահերը։ Շնորհակալություն ենք հայտնում անչափ հետաքրքիր զրույցի համար, իսկ հեռուստատիտողին հիշեցնեմ, որ այսօրվա մեր հյուրն էր պարոն Բաղդասար Հովհաննեսյանը, ես Աննա Հարությունյանն եմ և դուք դիտում եք Երեկոյան զրույցը, միջնորդ հանդիպում։